ζούμε τον Τριγνάγιο Ολυμπιακό Champion. Κάρεβορα. Είναι πατακνά βορειά μας γνωμές. Πάρτα βορειά με γεργή πάντη με πάρτσορ πάει. Ես Իզաբելա Ելյանն եմ, ծնվել եմ 1995 թվականի հունվարի 4-ին, ծանրամարտով զբաղվում եմ 2007 թվականից։ Երևի թե աշխատասեր, չգիտեմ, նպատակասլաց, որպես մարդ, բարի, հանդուրժող, երևի թե։ Ծանրամարտով հայրս ա զբաղվել, հետո եղբայրս, ну իր խորհուրդով սկսեցի զբաղվել, սիրահարվեցի կարելի ասել, սիրեցի, որտեղ առանց սիրելու ոչ մի գործ չի լինում։ Եվրոպայի պատանիների առաջնությունից հետո 2009 թվականին, երբ գրավեցի երկրորդ տեղը Եվրոպայի առաջնությունում, դրանից հետո ավելի ինչ որ ամրապնդվեց իմ մեջ այդ սերը ու ցանկություն կար ավելիին հասնել։ Հաղթանակը այդ մեծ բան է, քո աշխատանքի արդյունքն է, որ դու այդքան տանջվել ես ու այդ մի քանի րոպեում պետք է քո ամբողջ աշխատանքը ցույց տաս ու այդ ոնց որ քո գնահատականն է քո աշխատանքին։ Որ ասեմ, շատ ծանր եմ տանում, չէ, այդ պահին հա ինձ համար շատ վատ է, բայց փորձում եմ, ասում եմ, վերջ, այս անցավ ու պետք է ավելի լավ շարունակեմ։ Շատ ուժեղ հավաքական ենք ունեցել, ինձ թվում է հիմա էլ թույլ չի, մի փոքր էլի ժամանակա պետք, որ ավելի լավը դառնան։ Համեմատել չէ, յուզի չեմ սիրում ոչ մեկին իրար հետ համեմատել, ամեն մարդ ինքը յուրովի է, բայց ունենք ուժեղներ ու դեռ շատ հաղթանակներ ենք ունենալու։ Ցանկացած մարզիկի համար օլիմպիական խաղերը երազանք է, թեկուզ մասնակցությունը մեդալը առավել ևս։ Չեմ կարծում, որ կա մարզիկ, որ չի ցանկանում օլիմպիական խաղերից մեդալ ունենալ։ Սա իմ առաջին օլիմպիական խաղերն են, տրամադրվածությունը մարտական է, կցանկանայի լավ արդյունք անել, բարելավել իմ արդյունքները, սա մեծ սպորտ է, ինչու՞ չէ, ամեն ինչ հնարավոր է, թե ամենալավ արդյունքը, թե ամենավատը, եւ բայց կցանկանամ, որ ես ինքս ինձնից գոհ լինեմ։ Որ ասեմ, ես անպայման գնում եմ մեդալի համար, այդ մի քիչ սխալ կլինի, բայց մոտ կլինեմ հաստատ մեդալին, ու այս սպորտը ամեն ինչ հնարավոր է, թե ամենա լավ արդյունքը, թե ամենա վատը, որովհետև մեր սպորտում մի փոքր սայթակումը թեկուս ճակատագրականա լինում, հնարավոր չի լինում վերադարձնել։ Արդեն իսկ մեծ ձեռք բերում է յուրաքանչյուր մարզիկի համար ու մեծ պատասխանատվություն է լավ հանդես գալ, երկիրը լավ ներկայացնելու համար։ Չեմ եղել, չեմ պատկերացնում, բայց ինձ թվում է, որ բոլորը նույնն են, որովհետև ցանկացած մրցման ժամանակ ես կտրվում եմ ամեն ինչից ու ես եմ ու իմ ծանրաձողը։ Եվ մեծ պատիվ է, եւ աշխարհին Հայաստանը ներկայացնելու եւս մեկ հնարավորություն է, որ աշխարհը Հայաստանը ճանաչի եւս մեկ անգամ, Հայաստանի դրոշը բարձրանա։ Հավատում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Սպասում եմ հաղթանակների։ Ուզում եմ, որ խաղաղություն լինի մեր մոտ։Տրգնագի օլիմպիական չեմպիոն։ Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր եք մեր երկրի պատիվը բարձր պահել։